Ես Շուշից եմ, արդեն 2-րդ անգամ ա վերջի տեղանում եմ։ Այդ 44 օրվա պատերազմի ժամանակ, որ վիրավորվել էի, Երևանի հիվանդանոցում պարկացել։ Հիվանդանոցից որ դուրս եկա, լսեցի, որ Կարմիր Խաչում, ով ունակ ինչ-որ մասնագիտություն ունի, դա աշխատի, եկա գրանցվեցի։ Գրանցվեցի, կամիսը հատուկ հանձնաժողով կար, նստինք զրուցային հետս, ինչ կարիս, ոնց կար, ասելի, որ սվարոշնի ապարատ, բան գազասվակ, էլեկտրոսը կարում անիմ, բալգար կապեն, բանեցինիմ, դետ աշխատանքներում կարում անիմ, ասին, դու լավ շատ հաճելի, որ կարումս, հասցես գրեցին, հեռախոսի համարը բանը գրեցին, ասին, կկանչի, կգաս կստանաս, գնաս աշխատիս, ընտանիքիդ պայիս, լի, մեր ընտանիքը մեծ շունչա, տղասել, թորնիկնիս էլ մեծ շունչա, լի, քանի որ ես պատերազմի հաշման թաղում, ասի մի գործով զբաղվիմ, որ կարողանամ, դե հետո տեսա, որ էլ չսպասեցի, իմացա, որ Ղարաբաղի վիճակը լավ չի, նորից գնացի Ղարաբաղ, ինձ միություն ունեի, միությունս բացի, ես Պահեստազորի գեներալ մայոր, մեզ հասարակական միություն ունեինք, որ այդ հասարակական միությունում գրանցում էինք Պահեստազորի սպանի և այլ պատերազմի բուհով անցած հին կրվողներին սաղին գրանցեցի, 14 տարեկանից միջան 18 տարեկան երեխոցը էլի կանչեցի, սկսեցի սովորցնել այդ մասնագիտությունը, դեղ Իվանյանի շկոլից մնացած թղաբանությունն է, գրքերն է և այլ բաններ, որը մնացել էր, վերցրեցի երեխոցը սովորցնում է։ Պետությունը ու թատրոնի շենքում առաջի հարկը վերանորոգից տվավ մեզ կաբինետներով, դասարաններով, երեխոցը սովորցնում է, որ կարողանան տիրապետին զենքի, զինամթերքի և ռացիայով խոսել, կապ իրա հետ կապ հաստատել և այլ բաներ, դաժը թեկուզ գրանցում էինք, կնանց, կնանիք էլ էին գալը սովորում, որ կարողանան տիրապետին զենքի, որոտև վատ վիճակում էիք, ահավոր վիճակում էիք, շրջապակման մեծ, պիտի է վեր ասմա վերջ-վերջով նասմերդ բոյ գնայինք, որը տեվա մի օր կանգնեցրեցին, եթե տենց շարունակվեր, սաղ մեծ ու փոքր, կկրվեինք, հենը կլապադաս կրվեինք, ուրիշ ել չկա։ Բայց ղեկավարների բանակցունները բանավ, չգիտեմ ոնց եղավ, քանի որ մեր միությունը քաղաքական գործերի զբաղում չի, ես քաղաքական գործերից օժում չում, խոսիմ, պատերազմից կարիմ խոսիմ, ես պատերազմիցում հասկանում, ռուսի բանակում եղել եմ, ենթասպա, հետո սպա եկալ, իմ շարունակամ միջան գեներալի զվանից, ազգայի ժողովի որոշումը, պրեզիդենտի հաստատումը, մեզ տեղ ընտուվալ, մունք հավաք քրա ժողովրդի սվրցրալ, դե նոր դպրոց բացել Արցախի պաշտպանության դպրոցալալ Սայուր, պատերազմի պատճառով հիմա հայտնվալըք Երևանում, հիմա ես Դոսաֆի միջոցով, Էջիմյածինի երկրապահների միջոցով, էլի է երեխոցը կանչումում, սովորցնումում, այսօր եկա Կարմիր Խաչ իմանալու, որ խոսք էին տվել տային դագողության մեջ, ասին բաքս ահագին ժամանակ զանգել եք, կանչել եք, դու այդ ժամանակ Ղարաբաղի, կամ էլ հեռախոսուտ հասանելի չէ, ասի հա, հասանելի չէ, բայց հիմա կարամ ստանամ տարանք, որ ինչ դու խոստացել եք իստան, ասին հա, անպայման ստանալովոս, սպասես ա կզանգիք կասեք, ես ասի ապրիք շնահակալում պարկասու, որ տենց կարմըք օգնիք և ծզտուքել պիտի գնհատվիք այդ օգնելու համար, են բարեր արնին, ով որ հարկմը, դե ինչ որ մեկը հետա անում ատա, նրանք էլ շատ ապրին, որ մտացմըք Ղարաբաղը ժողովրդի համար։ Ես ճիշտ եմ հասկանում, որ դուք 44 օրյա պատերազմից հետո Շուշիից տեղահանվել եք, եկել եք Երևան, հետո նորից վերադարձել եք Արցախ, երբ եք վերադարձել ու մասնակցել եք այս վերջին մեկօրյա ռազմական գործողությանը։ Հա, օգնել եք, մեր տոնը Կրկժան ա եղել։ Հա, դեղ վիրավորների Կրկժանի հատվածը։ Հա, հա, մինչև վեճ այդ 14-18 տարեկան երեխոցը հետ
ինչ ով կարացել եք, օգնել եք, դաժե ես գնացել եմ հայտնել ՊԲ-ին, բազարաս ճամարկա, որ ես կամ մարդոնիմ, կարին այդ մարդիկ օգտագալնին, իրանք ասին, որ պետք լինի, որ ժամանակը գա ձեր այդ ասելու, կանչելու, կանելու։ Բայց այդ երեխացներից 14 տարեկանից մինչև 18 տարեկան շատերի ինքնուրույն գնացին, ոստեր օգնեցին, շատերը իմ հետ գնացին, ինչով պետք է օգնեցին, դե եղավ այն, ինչ որ հիմա է, բայց մուք չպիտի հուսահատի։ Ինչ նման օրինակ ելքի։ Սպասում եք, հա, բայց ոչ սպասեք, չեք պատրաստվի հետ կա։ Գիտեք, մի բան պիտի լինի շրջապակման մեջ, կարող ես միջավե։ Հա, նման օրինակ ճակատագիր ձեզ համար սպասելի է։ Սպասելի է բոլորի համար, որ պիտի կռվիք մինչև վեճ, կամ զո, կամ էլ մեր երեխաներին կանանց վագոնը ճանապարհ բացին կռվելով, իրանց կարողանանք տեղափոխենք Հայաստան կամ ապահով տեղ։ Հալա շատ մարդիկ ինձ ասում են, այդ ինչու ես կանանց գրանցում միությունը մոտ, ասի կին կա, որ են շատ խոսող տղամարդուց է, որ ասում ոչ մի բան չի անում, լավ խոսում է, նրանից ավելի լավ կկռվի։ Երեխեք իրենք էին գալիս կռվում, իսկ մինչև հիմա զանգում ենք, պարոն գեներալ, որտեղ ես միությունը գոյության մեջ, ասում հա, հիմա մեր միությունը վերանվանվել է, կոչվում է Հայաստանի Արցախի պաշտպանության միություն, դոսաֆի միջոցով, կոմանդոսին տղի միջոցով, այդ Էջիմիածինի երկրապահի միջոցով, ես հիմա հենում երկրապահների հետ, էլի նույն ոգով, ուժով, դուխով մեր մեջինա, ոնց որ առաջին պատերազմից, պատրաստենք օգնելու մեր երկրին, եթե հանկարծ Սյունիքում պատերազմ լինի, առաջինին այդ մոյովեր ասում 5-րդ բրիգադի երկրապահի տղեկն են գնալու։ Դուք երբ եք Արցախից դուրս եկել։ Ես ուշում դուրս եկա, ընտանիքս հարկալում, հետո ես դուրս եկա, ես մեր գյուղացի մի իմ հասակի մարդ, մի հատ եկին, պարավ իրա մորուն հետ, կաստիլներով, իրանց մաշինն էլ հին մաշին էր, նստեցի իրան մաշինը, եկի հետո վերջում, ասի հակարը կամուրջում, հանցով էր ինչ չկաղնեցնին, որովհետև իմ Ֆեյսբուքը, սաղ Ինստագրամը, Ֆեյսբուքը և Արտասահմանյան ալիքներում, սաղ իմ նկարնիս էր այդ երեխոցուն հետ բեդալներով, Վրուչենի, քանի հոգի անդամագրում էին, սաղի հետ նկարվում էին, պատվոգիր էին տալի, ու սաղ դա ցանց էին կսում, ոնց ու մեր երեխեքս ворցնում 14 տարեկանից, մինչև 18 տարեկան, ու միշտ էլ կինս տանը ասում էին, լի, վեշտամինակ կինս, մարդիկ ասում էին, Արմեն, առաջինը քեզ են բռնելու, ասի չեն կարա բռնի հետ, ամա ենք սաղ ցանցը քո նկարնի տա, ու թուրքը հետ ակին գրնում, որ քեզ բռնիք ծմա դատելու ոգ։ Ինչպես անցակ է դեպքում հակարի։ Դե մի քանի որ անցալա անքուն բան, իրես սպսալա, հա, իրես ավումլա հին շոյերը մհակալ, այդ մեր գյուղացու այդ պարավ կոնոշ հետ, այդ մարդու հետ, մի հատ կոտորատած մաշինա, այդ մաշինի բուհրն ճանապարհին ընկելը, առած բուֆեր մեքենա, ու տեսա շուշի մոտով անցնելը, տեսա մի մարդ ծրս են սենց անում, կանգնեցինք, տեսակ երկու հատ ջահել երեխա, մեքենայի մոտ, ճահել, այս մարդը խնդրում է, ասում է, ձեր մեքենայում տեղ կալի իրանցել տարիք, ասիք թո նստի, նստեցինք, իրանք նստին, տեսամ հետո իշտ համադան մամադան կոխմուրկ, իսկ ուգուլ ընգա, ասում է, չկանում լի, այս երեխան ասից պատյած մեր շորերն աբանդոտ այլքցի, ասում դե լավ թոքցի, տես նղված, խղթված, այդ կան ճանապարը եկա, հալաշուշը դուս էի գալիս ոտուս ցավում է, այս ոտիս մա չի եկա թա կցած, միջե հիմա հանալ չին, բժշկին կանչումն ասում են, արի այդ հիվանդանություն դալի հանիք, ասում տավոր մնա ոտիս մեջ վնաս է, ամա չէ տա չզանգոտող մացերյալ է, երկար մնա չէ, ասում դու չի մոլ ասի թո մոլա, տենց էլ հիվանդանություն եկարդն էլ չում տուալ, սեպականացալ մենա ոտումս, այդ դժվարությամբ եկալ հասալ, դե այդ երեխոցը ասի, որ թե հանկարծ ինձ կամ ձեզ մաքենայից հանի, չլացիք, ես տենց ասա երեխեք սկսին լացելը, ես թուրքուս ես նայց մեքենայի մեջ դա երեխեքն է լացումը, իսկ էլ իրաց ու սպակովի տմասում, ասում նի պլաշտիս, նի պլաշտի, նի չվո նի զելու է դանիված, ես թուրքը ասի լավ գնա, դե դեմ
naime endem kcher u shoyesen ch hamel irank aveli irats haznagarutyun kar nran bernin umeri petkan asvane shat ushadorutyun dartsan is tiertvo heto hoknas moknas ein irikon va yan tesan mekhenay bagaj magas sag engas magas jartas martas latka matkas vas mekhena para mart asin ase devas park asu desel Երեխա ժամանակից Աստծո հուատում, ամեն մին հաջողությունովս վերփրկվում ու ասում Տեր Աստված շնորհակալում քեզան։ Ամեն մին լավ բանով Աստծո ասում Աստծո շնորհակալում քո լավության համար։ Հաթե տհաց անցա հակառակ կամուրջու եկանք հասանք Հայաստան, հիմա ասում աթա անտուն անտեղ առանց ոչ մի բան մի խալաձելնի կա պետք կարող չում թաճարիմ Produktul pe care l-aș purta, umasul, asma, ușul secal, șut gai garanței, de mega, ușul secal, aras, halazilnic, bitimulac. Mihalazilnic, nici a fost. Bayarni, noi ne galcăm, e un fel bajanum. Nici paiman nerum. Ies a jimia ținut, a unul, a unul, a unul, a unul, a unul, Instrumente am asta dimal, asta am harșica. Te acuz muca zgânceală, că e sau ce ceai, să zangelu, galavu stanis. Da. Păi m-am nere pe neacara na in inch pisine, cam tam var, se caroga nu mai ca să ne. E cu aici un hazar, tam e gimia, ținem tanam mână. E cu am să o arte în tuval în meionc, bați, hala pentru ciunice, e stați al ciumis. Med, e în hai hazar, ne stați am ena. Ta ușațumă va gali sta în ceană mice a marcă stala că toc sta. Va sta ne lua în ve muc mai ver cine ta manc, utelul mănăm ci, mâna lua hamar. Va în vor pedi ta în stana ta tană, ta el cu amis heto extana. Dar mă muc e chiar o hazar arte în tăvală, bațet în chiar o hazar muc sta saci. Utelul ușațumă la gâna lua. Gara bagă mâna la lită în țeagă. Ușațumă la ușațumă la tânțel. Hasanc Aici ce gite mi ce gata album. Dar vedem, de la Hașivic cu Arabah, ce la la Hașivic, ca gumar, ca la Oala Salon, Bajani Jovot, la Gone Stăgâni. Anin, asin ca, dar pe Ruciunca. Hai asta nu mă ca Oala Ruciun, avem la Oala Șadă. Ba să te ce cai, care o azar tovală, ba etin care o azar, hei, stați așa, mă e danic. Vor pe Titan, aprilu, hamă.